Բարեզի սիրելի հայրենակիցներ, ուրեմն այսօր չորեքշաբթի է, մենք բոլորս արդեն գիտենք ինչ օր է, միշտ այս ժամերին հավաքվում ենք բոլորս միասին եւ շատ հետաքրքիր զրույց ենք ունենում այնպիսի բաների մասին, որ շատ քչերն են խոսում այդպիսի բաների մասին, իսկ մենք իմանում ենք, մենք զորանում ենք, մենք այդ զորությունները ձեռք ենք բերում եւ դրանով արդեն հաղթում ենք։ Բայց մինչեւ սկսելը, համել դուք նոր միանում եք, ուզում ասեմ, որ այն դասընթացը, որի մասին հայտարարեցի նախորդ իմ վիդեոյի ժամանակ, արդեն 537 հոգի անդամագրվել են, որ ուզում են մասնակցեն։ Ես կարծում եմ, որ մինչև նոյեմբերի 20-ը այս թիվը կրկնապատկվելու է, Եվ ես կարծում եմ, որ ես այդ դասը պետքա բաժանեմ խմբերի, գոնե 250 հոգյանոց խմբերի, եւ համոզված եմ նաեւ ոչ բոլորն են մասնակցելու, ովքեր որ գրում են, որ մասնակցելու են, ինչ-ինչ պատճառներով մոռանալու են կամ չեն հիշելու եւ այլն, բայց ամեն դեպքում ոնց է լինի 100-ից ավել մարդ կլինի ամեն գրուպայի մեջ, դրա համար ես երևի թե բաժանեմ խմբերի։ Այնպես որ հետագայում մի քիչ կհայտարարեմ, թե ուրեմն որ էլ ինչ օրեր են բաց, որովհետեւ եթե Zoom-ը տենց է որ 100 հոգուց ավել շատ միանում են, էլ չեն կարողանում միանալ։ Առաջին 100 հոգին մտավ փակվում է։ Դրա համար ես երևի թե երկրորդ, երրորդ, չորրորդ դասերը նույն բաները կդնեմ, բայց ուրիշ խմբերի համար, եթե մի անգամ մասնակցեք, էլ երկրորդ անգամ մի մասնակցեք ու նույն բանն լինելու։ Ուրեմն շնորհակալություն բոլորին իդեպ, ովքեր որ դրամական փոխանցումներ են կատարել, սիմվոլիկ գումարներ են $10, $12, $5։ Շնորհակալություն, Աստված ձեզ շատ օրհնի, որովհետև Աստված ձեզ իսկապես օրհնելու է ձեր օրհնության համար։ Համել մի բան էլ ուզում ձեզ հետ կիսվեի, ես դրել էի դա post է արել իմ եթերում, մի կնոջ վկայություն, որը Ավստրալիա էր գնում, ուրեմն ինքնաթիռում են եղել եւ երևի թե շատերդ եք կարդացել դա իմ էջում, որտեղ ուրեմն այս կինը խոսում էր ինչպես էր իրենց ինքնաթիռը քամու պատճառով 4 անգամ պտտվում օդանավականի երկնքում եւ չէր կարողանում իջնել ու շատ ուժեղ թափ էր տալիս ինքնաթիռը այն աստիճան, որ ամուսինն էր նույնիսկ գոռում հայեր ջան աղոթեք, իսկապես պանիկա է եղել ինքնաթիռի մեջ, բոլորը վախեցել են շատ Եվ այս կինը սկսել է աղոթել։ Հիշում եք, ես շատ եմ սովորեցրել ինչպես կոտրել սատանայի մեջքը եւ ինչպեսի աղոթքներ անել կամ ինչպես չվախենալ, ինչպես հաստատուն կանգնել ձեր իշխանության մեջ։ Եվ ահա այս կինը սկսել է դա օգտագործել եւ դա տվել իր արդյունքները եւ ինքնաթիռը բարեհաջող 4 անգամից հետո հանգիստ ուրեմն վայրեջք է կատարել։ Սա Աստծո հրաշք է եւ սա ուրեմն այս գիտության պրակտիկորեն դրսեւորումն է, որը որ սովորում ենք մենք այսօր եւ մեր կյանքի ընթացքում այն ներդնում ենք Եվ ստանում ենք ռեալ ուրեմն արդյունքներ։ Այսպեսով այս կնոջ աղոթքի պատճառով կամ շնորհիվ, ավելի ճիշտ բառն է, Ուրեմն այս ինքնաթիռի ժողովուրդը փրկվել է, հնարավոր է սարսափելի հետևանքներից։ Ուրեմն եթե նույնիսկ ինքնաթիռում մեկ ճիշտ ճշմարիտ հավատացյալ լինի, նա կկարողանա փոխել ճակատագրի ընթացքը հարյուրավոր մարդկանց համար։ Եվ փառք Աստծո այս կնոջ համար, որ եղել է այս ինքնաթիռում, իդեպ նա ասում էր, որ վերջի 7 րոպեում հազիվ ենք հասել նստել ինքնաթիռ, ուշացած ենք եղել։ Դուք պատկերացնում եք, եթե նա ինքնաթիռ չնստեր, եթե նա չաղոթեր, եթե բարձրաձայն ու աղոթեր շատ բարձր ու ասում է երբ որ իջավ ինքնաթիռը բոլորը մոտենում էին ինձ գրկում էին ու շնորհակալություն հատում էին աղոթքների համար որ ես անում էի Այսինքն մարդիկ իսկապես զգացել են հրաշքը, իսկապես հասկացել են թե ինչ կատարվեց եւ ես համոզված եմ, որ այդ ինքնաթիռի մեջ շատերը սկսեցին իրենց հավատքի մասին հարցեր տալ իրենց եւ կգտնեն Աստծուն։ Այս կինը իսկապես ծառայեց Աստծո փառքի համար, նա ցույց տվեց Աստծո զորությունը պրակտիկորեն։ Ուրեմն այն ինչ որ դուք սովորում եք այստեղ, դուք կարող եք պրակտիկայի մեջ դնել եւ Աստծուն փառք բերել եւ լինել Աստծո զավակներ, Աստծո լույսը խավարի մեջ։ Ուրեմն շատ կարեւոր է այս ամեն ինչի մասին, որ մենք խոսում ենք Եվ տեսնում ենք արդեն, ինչքան վկայություններ եմ ես դնում իմ էջի վրա, թե աղոթքներով մարդիկ ինչպես են բժշկվում, ինչպեսի հրաշքներ են լինում։ Անցած իմ եթերի ժամանակ էլ Միկին գրել էր, որ իր հետ էլ է հրաշք կատարվել, որ ես էլ այդտեղ մասնաբաժին ունեմ։ Ես շատ ուրախությամբ ուզում եմ լսեմ նրան, չնայած ժամանակի խնդիր ունեմ, չեմ հասցնում ուղղակի խոսեմ նրա հետ։ Բայց համոզված եմ, որ ես նրա հետ խոսեմ, ես նրան բերելու եմ եթեր եւ մենք նրա հետ այս հրաշքի մասին էլ ենք խոսելու։ Իսկապես այդ վկայությունները դրանք Աստծո փառքի վկայություններն են։ Եվ ես կուզենամ, որ դուք լսեք դա, որպեսզի դուք էլ հավատաք, ձեր հավատքը զորանա եւ դուք նույնպես այն գիտելիքները, որ սովորում եք այստեղ, կարողանաք պրակտիկորեն դնել եւ փոխել մարդկանց ճակատագրեր, եւ ձերը, եւ ձեր ընտանիքինը, եւ ձեր շրջապատինը, եւ այնտեղ, որտեղ որ կլնեք, ինքնաթիռում, ավտոմեքենայի մեջ, գործի տեղը, տանը, դրսում, ամեն տեղ դուք կարող եք իրավիճակ փոխել, որովհետեւ այն ինչ որ դուք սովորում եք
Սա գերբնական գիտելիքներ են, գերբնական զորություններով, որ մարդկային կյանքեր են փրկում, ամեն առումով, եւ հոգեվոր եւ ֆիզիկական։ Դրա համար շատ անհրաժեշտ է, որպեսզի դուք հավատաք եւ հավատքով վերցնեք այս գիտելիքները։ Ուրեմն սրանով էլ հենց ուզում եմ սկսել, շարունակենք, ինչ է ուզում Աստված անել վերջին օրերին։ Շատ կարևոր է, որ մենք հասկանանք Աստծո ծրագրերը եւ սատանայի ծրագրերը, որպեսզի կարողանանք հասկանանք մենք որտեղ ենք։ Եվ կարողանանք իմանալով նպատակը մենք մեզ գտնենք Աստծո ծրագրերի մեջ, ոչ թե սատանայի ծրագրերի մեջ։ Եվ սա շատ կարևոր է հասկանալ, լիարժեք ըմբռնել։ Դրա համար եկեք խոսենք ինչ է անում Աստված, ինչպես էր եկեղեցին պատրաստում վերջին պատերազմի համար, վերջին ժամանակների համար, վերջին այդ կոտորածի օրերի համար, ինչպես է նայր եկեղեցին պատկերացնում։ Իդեպ ասեմ, այդ օրերը հեռու չեն, այդ օրերը շատ մոտ են, եւ աշխարհի այս դրվածքը, այս ամենը ցույց է տալիս, նշաններ են սրանք, որ գալիս են կատարվելու այն ամենը, ինչի մասին արդեն գրված է Աստվածաշնչի մեջ, ինչի մասին մենք բազմիցս խոսել ենք ու դեռ պիտի խոսենք։ Ես անդադ պիտի խոսեմ դրանց մասին, որպեսզի բոլորդ գիտակցեք, որ դա այդպես է, որ ժամանակները իրոք շատ մոտ են։ Հիմա 4 փուլերի մասին մենք խոսեցինք, անցած անգամ ես մի հատ խոսեցի վերջում։ Ուրեմն Աստված ինչպես է պատրաստում իր եկեղեցին, այսինքն բոլոր հավատացյալներին միասնական կերպով, ինչպես է նա պատրաստում։ Իդեպ մի բան էլ ասեմ, այստեղ հայց է ներկայացնում, որ իմ եթերին միանամ, սիրելիներս, ես երևի ուրբաթ օրը քաղաքական առումով լայվ կդնեմ, բոլորս միասին կմիանանք, եւ եթե այդ կարիքը կա, եթե կուզենաք կոմենտարի մեջ գրեք, շաբաթ օրն էլ կդնեմ էլի տենց եթեր, բոլորս կմիանանք հրաշքներ պատմելու համար, հոգեվոր առումով կամ կիրակի օրը կդնեմ, եթե կցանկանաք։ Սակայն այսօր եկեք ուղակի լսենք Աստծո խոսքը, դե ժամանակի խնդիր ունեմ, երեխաներից պետքա վերցնեմ դպրոցից, մի շուշուտ անենք, որ կարողանանք անցնենք առաջ։ 4 փուլեր, որով Աստված պատրաստում է իր եկեղեցուն վերջին պատերազմի ժամանակ, վերջին պատերազմի համար։ Ինչ է նա անում։ Առաջինը նա ուրեմն վերականգնում է եկեղեցին իր նախնական դիրքերի մեջ։ Սրա մասին մենք արդեն անցած անգամ խոսել ենք, ինչպես է վերականգնում, ինչպես է Սուրբ Հոգին աշխատում մեր հետ, հասցնում մեզ Հիսուսի հասակին, ինչպես է ստանդարտները բարձրացնում քրիստոնյաների համար եւ այլն։ Ես դրա մասին նախորդին վիդեոյի մասին մեջ խոսել եմ շատ մանրամասն, կարող եք լսել, եթե բաց եք թողել, հետ գնացեք վիդեոների մեջ նայեք նախորդը եւ կտեսնեք։ Իսկ կամ YouTube-ով գնացեք, ես հոգեվոր ճշմարտություն folder ունեմ, այնտեղ բոլոր հոգեվոր վիդեոներն են, որը որ կուզեք, ինչպես լսել Աստծո ձայնը, աշխարհի վերջի մասին պատմողով ենք մենք հայերս Աստծո ծրագրի մեջ, շատ հետաքրքիր վիդեոներ կան այնտեղ, կարող եք նայել։ Հիմա անցնենք երկրորդին, երկրորդը ուրեմն Հա, առաջինի մասին մի երկու բան այստեղ գրեմ հիշեցնելու բաղով, որ մենք պիտի մաքրվենք եւ դառնանք Հիսուսի հասակին։ Եվ մեր հավատարմությունը պետք է լինի Հիսուսին, Քրիստոսին, այլ ոչ թե ինչ որ կոնկրետ վարդապետության, ինչ որ կոնկրետ ավանդույթների, ինչ որ կոնկրետ քարոզիչների, ինչ որ կոնկրետ քահանաների, այլ պիտի լինի մեր հավատարմությունը դեպի Հիսուս Քրիստոսը։ Ու հիմա երբ որ ես խոսքեր ասում եմ, ձեր մեջ ինչ որ բան է շարժվում, դուք ուզում եք իմ հետ չհամաձայնվել, հարց տվեք։ Ինչու չեք ուզում ինձ հետ համաձայնվել։ Ինչն է որ ձեր մեջ հակառակվում է, որպեսզի դուք այս պարզ ճշմարտությունը ընդունեք, որ ձեր հավատարմությունը պիտի լինի միայն Հիսուս Քրիստոսին։ Եվ եթե ձեր մեջ այդ հակառակությունը չկա, ուրեմն փառք Աստծո, դուք ուրեմն Աստծո լույսի մեջ եք։ Իսկ եթե ամեն դեպքում ձեր մեջ այդ հակառակությունը կա, որ չէ, ես պիտի հավատարիմ լինեմ իմ ավանդական եկեղեցուն, չէ, ես հավատարիմ պիտի լինեմ քարոզիչին, ուրեմն ինչ որ մի բան այն չէ։ Նայեք, վերանայեք ձեր մոտիվացիան Աստծո խոսքի մեջ լինելու համար։ Ուրեմն ձեր մեջ ինչ որ բան հակառակվում է Աստծո ճշմարտությանը, բարձրագույն ճշմարտությանը, քայլը, ուրեմն եկեք սա կարդամ մի անգամի, կապերս էլի ոնց որ լավ չի, ուրեմն առաջինը վերականգնել եկեղեցուն իր նախնական դիրքերում, երկրորդ ազատագրել դիվային իշխանությունից, Աստված դա է անում իր եկեղեցուն, երրորդ վերազինել իր ժողովրդին եւ չորրորդ միավորել բոլորին մեկ մարմնի մեջ Քրիստոսի շուրջը, ոչ թե վարդապետությունների, ոչ թե եկեղեցիների, ոչ թե քարոզիչների, ոչ թե աստծոոցյալների, այլ Հիսուս Քրիստոսի շուրջը, որպես նրա մարմին։ Հիմա ուրեմն հասկանանք առաջինը հասկացանք, անցնենք երկրորդին, ազատագրել դիվային ազդեցությունից։ Հովել մեկ, հիմա տեսնենք այդ դիվային ազդեցությունը ոնց է էլի լինում, այդ ինչ ձևի է դա լինում, ինչ ասում Աստվածաշունչը դրա մասին։ Եկեք միան սկզբից հասկանանք, ու հետո հասկանանք ինչպես ենք դրանից ազատագրվելու։ Ուրեմն ինչպես է նրանից Աստված մեզ ազատագրելու, դա հասկանանք։ Հովել մարգարեի 1:4-ի մեջ գրված է. Սրա մասին պատմեցեք ձեր որդիներին
Եվ ձեր որդիները իրենց որդիներին, եւ նրանց որդիները հետագա սերնդին, խառնիճից մնացած մորեխը կերավ, մորեխից մնացածը ջորյակը կերավ, ջորյակից մնացածը գրավիճը կերավ։ Հիմա կասեք, ես ի՞նչ կարդացիր։ Ես չինարեն լեզու էր, Քրիստինե ջան, ես ի՞նչ կարդացիր։ Աստվածաշունչը կարդացի։ Ուղղակի ստե ջորյակ, մորյակ, որ սենց գրած է, իրականում մորեխներն են, ամերիկյան աստվածաշնչի մեջ գրած է մեծ ու փոճուր մորեխներ, երիտասարդ մորեխներ եւ այլն։ Սա նկարագրում է դևերին։ Դևերին աստվածաշունչը նկարագրում է որպես մորեխներ ու ասում է նրանք եկան ու կերան, ինչ որ թողեցին ջահել մորեխներ եկան կերան, ինչ որ թողեցին ծեր մորեխները եկան կերան, բայց կերան ու կերան ու կերան, այսինքն սա վատ պատկեր է բոլոր մարդկության համար, որ դևերը ոնց են հարձակվում մորեխների պես։ Եվ կարդում ենք, ուրեմն Հովել մարգարեի 1:12 խոսքը նույն գլխի եւ ասում է. «Ափսոս այն օրվան, որովհետեւ մոտ է Տիրոջ օրը», այստեղ ուշադիր, ոնց որ ասում են զինգ-զինգ, չէ, այստեղ շատ ուշադիր պիտի լսեք, որովհետեւ Տիրոջ օրը իրոք մոտ է, եւ հիմա տեսնենք, որովհետեւ մոտ է Տիրոջ օրը եւ ամենակարողի կողմից որպես ավերում է գալիս։ Ահա մեր աչքի առաջ կտրվել է կերակուրը եւ Աստծո տնից ուրախությունն ու ցնծությունը։ Այստեղ էլ ուշադիր, Աստծո տնից ուրախությունն ու ցնծությունը։ Ուրեմն մենք հասկացանք, այս մորեխները ընդհանրապես ինչ են անում եւ ինչի համար են մեր վրա ցած հարձակվում, որը դևերն են, մեծ ու փոճուր չարքերը, որոնց մասին մեր բոլոր առասպելների, հեքիաթների մեջ պատմվում է սերնդեսերունդ փոխանցվել է եւ դա ճշմարտություն է, այդ չարքերը, այդ դևերը իրոք որ հալածում են եւ ինչ են անում, ասում է ուրախությունն ու ցնծությունն են գողացել Աստծո տնից, Աստծո տան մեջ, Աստծո ժողովրդի մեջ, Աստծո եկեղեցի մեջ ուրախություն ու ցնծություն չի մնացել։ Սա են ասում։ Ուրեմն ինչպես են նրանք գողանում այդ ուրախությունն ու ցնծությունը, աղքատությունով, հիվանդությունով, հալածանքներով, տանջանքներով, ատելությունով, ինքնասպանության դրդելով, բաժանություններով, այսենց կամած գողանում են մեր ցնծությունը, որովհետև հիվանդ մարդը չի կարող չէ ուրախ լինել։ Պատկերացնեք մի հատ հիվանդ մարդ, որ հելնի ուրախությունից բարի կամ բան չի կարողանա, պարզապես ֆիզիկապես եւ ինքը մտային առումով, հոգեոր առումով այդ վիճակի մեջ չի լինի։ Եվ դրա համար դևերն ու չարիքները մեզ դնում են այդ իրավիճակների մեջ, որպեսզի մեզանց գողանան մեր ուրախությունն ու ցնծությունը եւ նաեւ կրոնական ծիսակատարությունները ուշադիր նայեք եկեղեցիների մեջ ուրախություն ու ցնծություն չկա համենայնպես հայկական առաքելական եկեղեցու մեջ ես տարիներ շարունակ ոչ մի պատարակ բաց չեմ թողել միշտ գնում էի գլխաշորը դնում էի ծիսական բոլոր արարողություններին բան է անում մասնակցում էի դաժե որ մի տարի եղավ ես զատիկի այդ մեծ ուրփաթ արարողությանը չմասնակցեցի ես նստած ձենով լացում էի որ ես չեմ գնացել այդ արարողության պատկերացրեք ես ինչքան վատ եմ զգում մեղավոր որ ես չեմ գնացել տարողությանը մասնակցել Եվ բայց այնտեղ հենց այդ էր լացու կոծու հառաչանք ու մեղադրանք ու սենց ոնց որ մարդ սենց հալածված դուրս էր գալի իրան ավելի մեղավոր զգացած դուրս էր գալի եկեղեցու եւ չկար այդ ցնծությունը գիտեք իմ մոտ երբեմն ես զգացել ինչա մարդ Աստծո ուրախությունն ու ցնծությունը երբ որ մի անգամ պատահաբար մտել եմ ամերիկյան եկեղեցի ես դրա մասին պատմել եմ ձեզ գնացել եմ մոն վառելու ժամանակ ունեի ոնց որ հաճախորդս ուշացավ քաղաքում էի մի հատ ուրիշ քաղաքում էի հեռուտեղ չգիտեի ինչ անեի ասի լավ կիրակիա գնամ ասի եկեղեցի մոն վառեմ ու քանի որ հայկական եկեղեցի չկար շրջապատում Google արեցի ամերիկյան այդ եկեղեցու Գնացու ասեցի ստեղա եկեղեցին ասեցի նայ որտեղ ասեցին այս մուտքով մտի նայում եմ մոմ չկա որ վերցնեմ այդ մուտքով դուրը սենց բացեցի ու պատկերացրեք դուրը բացում ես ու մի ձեն ասենց մի ուրախություն մի երաշտություն մի փառաբանություն սենց խփեց երեսիս ես չհասկացա ինչ կատարվեց դուրը փակեցի դրսից դու ասեցի ճիշտ եմ գալիս ասի ստեղա եկեղեցին ասեցին այո տեղա եկեղեցին կարող ես մտնել դուրը բացեցի նորից տեսնեմ 300 հոգի փառաբանում են երգում են ձեռքերները վերև բարձած բեմի վրա երաժշտությունն ավ սենց ուրախություն ես ասեցի էս ինչ հա կատարվում սա է եկեղեցին եւ ես առաջին անգամ զգացի սենց ուրախությունը Աստծո տան այդտեղ որտեւ հայկական եկեղեցիներում միշտ պատարակի մեջ ամենաբարձր ձայնը պիտի լինի ճանճի տզոցը որտեւ պետքա բոլորը լռ լսեն Գիտեք, երբ որ եկել էի Հայաստան, ինչ հետաքրքիր բան կատարվեց, գնացել ենք եկեղեցի մի հատ ուրեմն չեմ հիշում հաղարծիններ կարծեմ Դիլիջանում։ Մտել ենք ուրեմն եկեղեցի մոմ ենք վառում ու սենց լռություն է, բոլորը սուս մոմ են վառում։ Դաժե բարձրաձայն չեն աղոթում։ Ու ես ասեցի երեխեք, մի հատ եկեք բարձր հայրմերը ասենք։ Մենք էլ մեր խմբով էինք ու սկսեցինք բարձր հայրմերը ասել եկեղեցի մեջ այդ գմբետների մեջ զրնգում է մեր ձրնը։ Մենք բարձր հայրմերն ենք ասում, մեկ էլ հետո մի քանիկին մոտեցան մեզի, մեկն էլ դրսում մոտեցավ
Բա ինչ լավ է որ դուք աղոթեցիք, ուզում էի աղոթեի, պրոստը ամաչում էի։ Հասկանում եք, Աստծո եկեղեցի մեջ մենք ամաչում ենք, բարձրաձայն աղոթենք։ Այդ է նշանակում մեր եկեղեցներից Աստծո տնից գողանալ ուրախությունը, գողանալ ցնծությունը։ Ինչ որ անում են մորեխները, մենք կարդացանք այդ դևերը, չարքերը Հովելի մարգարեության մեջ, կրոնական ծիսակատարությունները գողանում են Աստծո ուրախությունը մարդկանցից։ Պետք է լինի Սուրբ Հոգու առաջնորդություն, երբ որ դու ուզում ես գոռաս Աստծո համար, երգես իր համար, իր փառքը, երբ որ պատկերացիք ձեր հետ ինչ որ մի հատ հրաշք է կատարվում, ո՞նց եք ուզում թրվռակ ուրախությունից Աստծուն անթաջ շնորհակալություն հայտնեք, այ տենց պիտի լինի Աստծո ուրախությունը, եւ Աստծո ուրախությունը թույլ չպետք տակ, որ ձեզանից գողանան։ Եվ ասում եմ Աստված թողեց, որ դևերը հարձակվեն եկեղեցու վրա, որպեսզի մենք չփնտրենք այլ ստանդարտներ, այլ լինենք Աստծո ստանդարտների համաձայն, որ մենք ուրիշին չփնտրենք նմանվել, այլ փնտրենք նմանվել միայն Հիսուս Քրիստոսին, որովհետև այն ինչ որ գերբնական է հարձակում գալիս, դու փնտրում ես գերբնականը, դու արդեն չես փնտրում այդ ստանդարտները մարդկային արածների մեջ, քարոզիչների, կաթողիկոսների, չգիտեմ եւ այլն, եկեղեցիների վարդապետության մեջ, այլ փնտրում ես Աստծո ճշմարիտ խոսքի մեջ եւ Հիսուսի մեջ ես փնտրում դա։ Հովելի 2:28-ը շարունակում է, որովհետեւ այստեղ մեզ համար հույս կա, որ այտենց տխուր չի, ճիշտ է, կերան մորեխները, հետո այն մեկը կերավ, հետո այն մեկը կերավ, ուրախություն, սրբեցին տարան, բայց տեսեք ինչ ասում։ 2-ը ուրեմն 28-ի մեջ Հովելը շարունակում ասում է. «Սրանց հետո իմ հոգին պիտի թափեմ ամեն մարմնի վրա»։ Այսինքն դուք տեսաք, որ ձեր հալածանքները գերբնական են, ուրեմն իմացեք, ձեր փրկությունն էլ է գերբնական։ Եվ ես իմ հոգին պիտի թափեմ ձեր վրա, որ ձեր կյանքի մեջ հրաշքներ լինեն։ Այ հենց էսի կատարվել է այդ ինքնաթիռի մեջ, երբ որ այդ կինը սկսել է բարձրաձայն աղոթել, գերբնական փրկություն է եկել, եւ մարդիկ զգացել են, որ սա գերբնական հարձակում էր իրանց վրա եւ փրկությունն էլ գերբնական աղոթքով եկավ։ Եվ Հովել 2:32-ի մեջ շարունակում է. «Եվ ամեն ոք, ուշադիր լսեք, ով Տիրոջ անունը կկանչի, կփրկվի, որովհետև Սիոն լեռան վրա եւ Երուսաղեմում Տիրոջ ասացի պես ազատում կլինի, նաեւ այն մնացորդների մեջ, որոնք Տիրոջը պիտի կանչեն»։ Այսինքն Տիրոջ խոսքի մեջ մնացողները, Տիրոջ ժողովուրդը պիտի փրկվեն, նրանց ոչինչ չպիտի լինի։ Այսպես է լինում մորեխների հարձակումը եւ փրկությունը։ Ուրեմն ինչ տեսանք, ազատվել մորեխների ազդեցությունից, նրանց վրա բանեցնել մեր իշխանությունը Քրիստոսի կողմից տված եւ սրբվել մեղքից, սրբանալ, որովհետեւ Աստված սուրբ է, Աստծո խոսքը սուրբ է, Աստվածաշունչը սուրբ է, Սուրբ Հոգին սուրբ է։ Եվ բնականաբար Աստծուն ծառայող ժողովուրդն էլ սուրբ պիտի լինի։ Հիմա կասես, ես ինչ ես ասում, սուրբեր մենակ լինում են այնպիսի մարդիկ, ովքեր ճգնում են Աստծո համար, օր ու գիշեր։ Սուրբ նշանակում է սրբված, հաստատված Աստծո խոսքի մեջ, սուրբ դարձած, Աստծո արյունով լվացված եւ Աստծո արդարությամբ արդարացված։ Այսինքն մենք Աստծուն ծառայող ժողովուրդը, նրա զորքը պիտի լինենք սրբված եւ սուրբ։ Գործ առաքելոց 26:18-ի մեջ ասում եմ, եկեք կարդանք։ Ուրեմն ես 15-ից եմ նշել, որ ինչ է ասում Հիսուսը Պողոսին։ Նայեք, ասում է. «Ես Հիսուսն եմ, որին դու հալածում ես»։ Այն ժամանակ ինքը Սողոս էր ու հալածում էր քրիստոնյաներին։ «Բայց վեր կաց եւ կանգնիր ոտքերիդ վրա, որովհետեւ քեզ համար երևացի, որ քեզ նշանակեմ պաշտոնյա եւ վկա այն բաների, ինչ որ դու տեսար եւ այն բաների, որոնցով պիտի երևամ քեզ»։ Հիմա այստեղից ուշադիր։ Ազատելու այն ժողովրդին ու հեթանոսներից, ազատելու այն ժողովրդից ու հեթանոսներից, որոնց մեջ քեզ ուղարկում եմ, որպեսզի նրանց աչքերը բացվեն խավարից դեպի լույսը եւ սատանայի իշխանությունից դեպի Աստված նրանց դարձնես, որպեսզի նրանք իմ հանդեպ ունեցած հավատքով մեղքի թողություն, ուշադիր այստեղ, եւ սրբերի հետ ժառանգություն ստանան։ Ուրեմն եթե դու սրբերի հետ ժառանգություն ես ստանալ, ուրեմն դու ես սուրբ լինելու, դու ես սրբվելու եւ հաստատվելու ես Աստծո զորության մեջ։ Եվ այստեղ ուրեմն սկզբից պետք է սրբվենք,
ուշադիր, հետո վերցնենք ժառանգությունը։ Եվ ինչ է նշանակում վերցնել ժառանգությունը։ Ուրեմն ժառանգություն ունենալ եւ ժառանգություն վերցնել, սրանք տարբեր բաներ են։ Օրինակ Քրիստոսն ասում է իմ վերքերով դուք բժշկվեցիք։ Ինքը խաչի վրա մեր հիվանդությունները տարել է։ Հիմա կասեք, եթե տենց է, բանջի մենք չենք բժշկվում։ Ինչ ենք մենք հիվանդանում, որովհետեւ ձեզ տված է բժշկություն, բայց դուք չեք վերցնում։ Տրված լինելը եւ վերցնելը սրանք տարբեր բաներ են եւ տարբեր հասկացողություն են եւ սա գիտելիքներ են հոգեվոր, թե ինչպես վերցնես քեզ տված ժառանգությունը։ Օրինակի համար սրա օրինակը Իսրայելն է։ Իսրայելի համար ինչ է ասում Աստվածաշնչի մեջ, Հեսուի մեջ ասում է, որտեղ որ ոտքդ կողես, այդ հողը քեզ եմ տալու։ Այսինքն տրված է արդեն քեզի այդ հողերը, բայց ինչ արեց Իսրայելը, գնաց կռվեց, ազատագրեց այդ ժողովուրդներից, որոնք մեղքի մեջ թաղված ժողովուրդներ էին, երեխայի զոհաբերությամբ նույնիսկ, երեխաներն իրան զոհում էին աստվածներին, սպանում էին, այդ տեսակ կեղտոտ ժողովուրդներ էին, մաքրեց այդ հողը, որ իրեն արդեն տրված էր եւ հաստատվեց։ Նույնը քրիստոնյաներն են։ Այս ամեն ինչ ժառանգությունը մեզ տրված է, բայց մենք պիտի գնանք ու մաքրենք այդ ժառանգությունը չարերի, դևերի ազդեցությունից, մեղքից եւ պղտորությունից, այդ ամեն ինչից, որպեսզի վերցնենք այն մեր ժառանգություն։ Եվ վերցնելը սա ընդհանրապես ուրիշ բան է եւ այո ճիշտ է, սա հոգեվոր պատերազմ է։ Այնպես ինչպես Հեսուն իր զորքերով կռվեց, պատերազմեց իրեն հասանելիքը վերցնելու համար, այնպես եւ դու պիտի կռվես ու պատերազմես հոգեվոր աշխարհում խավարի դեմ, որպեսզի վերցնես այն, ինչ քեզ տրված է, որպես ժառանգություն, որպես Աստծո ժողովուրդ, եւ առաջին հերթին դա կարող ես անել միայն սրբվելուց հետո, նոր հետո ստանաս ժառանգությունը։ Այսինքն դու պիտի ապաշխարես, մաքրվես, սրտով ներես, սրտով ներվես, մաքրվես, հաստատվես խոսքի մեջ, նոր վերցնես քո ժառանգությունը։ Սա process է, որ պիտի կատարվի։ Շատ քրիստոնյաներ ասում են, ես ամեն ինչ ունեմ, երբ որ ես վերածնվել եմ, եւ եթե դա այդպես, ապա ցույց տուր ինչ ունես։ Եվ եթե չես կարող ցույց տալ ինչ ունես, ուրեմն չունես, ուրեմն դու դեռ չես վերցրել։ Դրա համար վերցնելը այլ բան է, քան ունենալը։ Երրորդը ինչ է անում մեզ հետ Աստված, մեզ զինում է։ Ինչպես է զինում հոգեվոր զենքերով, որտեղ մեր պատերազմը դա ֆիզիկական պատերազմ չի, մեր պատերազմը հոգեվոր պատերազմ է։ Եվ մենք պիտի զինվենք, չես կարող դու պատերազմ գնալ առանց զենքի։ Եթե հավասար է նրան, որ եթե զինվորին ուղարկես պատերազմի դաշտ առանց ձեռը ավտոմատ տալու կամ, չգիտեմ, ինչ որ բան է, լիմոնկեքը տալու, ուղարկես իրան պատերազմ, իրան միանգամից կսպանեն։ Դրա համար դուք պիտի զինվեք։ Դուք չես կարող մշակին ուղարկես առանց իր ձենը հնձվորի ձեռը այդ փոცხը տալու։ Իրան պետքա զենք տաս, իրան պետքա գործիքներ տաս, որ ինքը կարողանա կռվի կամ իր առաքելության մեջ քայլի։ Ուրեմն մենք պիտի զինվենք եւ Աստված մեզ զինում է։ Եվ որտեղ ենք դա իմանում, ասում է իմ հոգին պիտի թափեմ ձեր վրա եւ ձեր ծերերը պիտի երազներ տեսնեն, ձեր երիտասարդները պիտի մարգարյանան։ Այսինքն սրանք հոգեվոր գերբնական զենքեր են։ Նշանակում է, որ Սուրբ Հոգին տալիս է իր պարգևները, որոնք են իրենց պարգևները, իր պարգևները, 9 պարգև, ես դրա մասին խոսել եմ իմ վիդեոների մեջ, 9 պարգև, գիտության խոսք, մարգարեական խոսք, կոնկրետ այս խոսքի մեջ դրանց մասին է խոսքը։ Գիտության խոսք, մարգարեական խոսք, հայտնություններ, լեզուներով աղոթքների պարգևը եւ այլն, հավատքի պարգևը, բժշկության պարգևը, հրաշքներ գործելու պարգևը, լեզուներով աղոթքների թարգմանության պարգևը ու այսպես շարունակ։ Շատ են դրանք այդ գերբնական զենքերը, որ Աստված մեզ տալիս առաջին հերթին Աստծո խոսքը։ Աստծո խոսքով պիտի կռվեք ուստի եւ պիտի իմանաք այդ խոսքը, թե ինչ ասում Աստվածաշունչը։ Իսկ ինչպես պիտի իմանաք, եթե ոչ կարդալով Աստծո խոսքը։ Ուրեմն գերբնական զորություններով պիտի այդ ամեն ինչը կատարվի։ Որտեղ ենք տեսնում, արդյոք դա այդպես է թե չէ, որտեղ շատ եկեղեցիներ այսօր ասում են, գիտեք, Սուրբ Հոգու պարգևներ գոյություն չունեն։ Էդի այն առաջի եկեղեցու ժամանակ էր, հիմա չի լինի, բայց չէ որ միջև հիմա Աստվածաշունչը քարոզվում է։ Աստվածաշունչի քարոզչության ապացույցի համար է տրված Սուրբ Հոգու պարգևները։ Այն ժամանակվա քրիստոնյաները, որ եկել ասել են, գիտեք, Քրիստոսն է Տեր ու Փրկիչ, ոչ մեկ նրանց չէր հավատա, եթե նրանք հրաշքներ չգործեին։ Եթե նրանք չբժշկեին, հրաշքներ չգործեին, նրանց ոչ մեկ չէր հավատալու։ Եվ եթե Աստծո խոսքի ավետարանչությունը միջև այսօր շարունակվում է, չի կարող մեկը շարունակվի, մյուսը ոչ, նրանք երկուսը իրար հետ են գործում։ Ուղղակի հիմա ավելի սահմանափակ են գործում, որտեղ սատանան հասել է նրան, որ եկեղեցիներում հանել են Աստծո Սուրբ Հոգու պարգևների գիտությունը, որ մարդիկ չիմանան, որ այդպիսի բան կա, որտեղ այդ գիտությունով քրիստոնյաները կարող են կռվել դիվային իշխանության դեմ։
Դրա համար այսօր ասում են չկա այդպիսի բաներ։ Այն եկեղեցիները, որ ասում են չկա այդպիսի բաներ, նրանք գտնում են խավարի մեջ։ Դուք եղեք լույսը այդտեղ ու ցույց տվեք այդ զորությունները, որ Աստված ձեր միջոցով կիրագործի։ Հիմա տեսնենք ինչ է ասում Հռոմեացիներ 15-ի 18-ից 19-ի մեջ։ Ուրեմն, մի րոպե, Հռոմեացիներ որն էր 15-ի 18-ից 11, ես 17-ից եմ գրել։ Ասում է. «Արդ Աստծո առաջ Քրիստոս Հիսուսով պարծենալու բան ունեմ։ Չեմ համարձակվում խոսել այն բանի մասին, ինչ Քրիստոսը չի գործել իմ միջոցով հեթանոսներին հնազանդեցնելու համար։ Խոսքով եւ գործով, նշանների եւ հրաշքների զորությամբ, Աստծո հոգու զորությամբ»։ Այսինքն ես ինչ ասել եմ, նաև գործել եմ։ Այդ ամենը ցույց եմ տվել, որ հեթանոսների մեջ եմ արել ասումա, ու ես պարծենալու բան ունեմ։ Այսինքն իմ միջոցով Աստծո զորությունները գործում են։ Աստծո խոսքը միշտ ուղեկցվում է Աստծո զորություններով, Սուրբ Հոգու պարգևներով, միշտ ամենտեղ այն եկեղեցիներ, որ չեն ընդունում, նրանք գտնվում են խավարի մեջ։ 1 Կորինթացիներ 2:1-5-ի մեջ ասում է. Ես էլ եղբայրներ եւ ձեզ մոտ եկա, խոսք կամ իմաստության գերազանցությամբ չեկա, Աստծո վկայությունը ձեզ պատմելու, որովհետեւ մտադիր չէի ձեր մեջ մի ուրիշ բան իմանալ, բացի Հիսուս Քրիստոս խաչվածից։ Ես տկարությամբ, վախով ու մեծ դողով եկա ձեզ մոտ, եւ իմ խոսքն ու քարոզչությունը ոչ թե իմաստությամբ համոզիչ տեքստերով եղան, այսինքն խոսքի գրավչության մասին չի ստե խոսքը, այլ հոգու եւ զորության ապացույցներով, որպեսզի ձեր հավատքը մարդկային իմաստությամբ չլինի, այլ Աստծո զորությամբ։ Այսինքն ամեն խոսքը ուղեկցվում է զորավոր գործերով եւ դա են ցույց տվել Աստծո առաքյալները եւ հետագայում բոլոր հավատացյալները։ Նրանք վկաներ են Աստծո զորությամբ, որ միջև այսօր գործում է ամբողջ աշխարհում։ Խոսքը հրաշքներով է միշտ ուղեկցվում։ Աշկով տեսածդ 1000 անգամ ավելի լավ քեզ հավատքի կբերի, քան 1000 անգամ լսածդ։ Հիմա պատկերացրեք այդ ինքնաթիռի մեջ լիքը մարդ հավատքի եկավ, որտեղ իր աշկով տեսավ աղոթքը ինչ կարա անի։ Ինքը իր տեսածով ավելի շուտ հավատքի կգա։ Ես համոզված եմ, որ լիքը մարդ իր հավատքի մասին իրեն հարցեր ա տվել եւ այսօր պատասխաններ ա փնտրելու։ Եվ դա է Աստծո զորության վկայությունը, ցուցադրությունը, Աստծուն ճիշտ ներկայացնելը։ Օրինակ ես իմ ուսի պատմությունը, իմ ուսին, եթե մարդիկ չտեսնեին իմ ռենտգենները, չիմանային ես ինչ իրավիճակում եմ, չիմանային, որ ես պիտի գնամ սրճարան, ինձ չհամոզեին օրեր շարունակ, որ ես դա անեմ, օպերացիան եմ, հետո տեսնեին իմ ռենտգենները, որ բուժվել եմ ես աղոթքներով, իրանք երևի թե չէին հավատա, հավատքի չէին գա, բայց այդ ժամանակ լիքը մարդ ցած հավատալ, որտեղ իր աշկով տեսավ այդ զորությունը, ինչպես դա կատարվեց Աստծո բժշկությունը։ Եվ Աստված մեզ եւ դա է շատ կարեւոր։ Եվ մի բան էլ հիշեք, Աստված մեզ չի ասել գնացեք եւ եղեք դատավորներ ժողովուրդների մեջ։ Նա ասել է գնացեք եւ եղեք իմ վկաները եւ ներկայացրեք ինձ։ Սա է մեր առաքելությունը։ Շատ եկեղեցիներ այսօր դատապարտությամբ են զբաղված, որ մտնում ես ընդ ոնց որ մի բեռը վրա դնեն ու քեզ ճանապարհեն, ասես բեռը շալակած դուրս է զգալի եկեղեցիում, քեզ ավելի չնչին ու պուճուր զգալով, որովհետև դու չես զգում այդտեղ ոչ Աստծո սերը, ոչ Աստծո ներողամտությունը, քեզ թվում է թե քեզ հենց նոր դատեցին Վերին Ատյանի դատարաններում, բայց իրականում դա չէ Աստծո առաքելությունը, որ տրված է եկեղեցիներին։ Աստծո առաքելությունը մեր բոլորիս որպես եկեղեցի տրված է, որ մենք լինենք նրա վկաները եւ ներկայացնենք նրան։ Իսկ ինչպես դու կարող ես ներկայացնել մի բան, դու պետք է ներկայացնես նրա զորությունը, որ քո միջոցով պիտի գործի։ Իսկ եթե ուզում ես այդ զորությունները քեզ քո միջոցով գործեն, դու պիտի աճես հավատքիդ մեջ, դու պիտի հավատքդ զորացնես, գիտությունդ զորացնես, որպեսզի Աստված հասկանա, քննի քո սիրտը ու տեսնի, որ դու պատրաստ ես եւ գիտելիքով, դու ոսկի անոթ ես սրբված նրա ձեռքերի մեջ եւ նրա զորությունները քո միջոցով, որպես այդ անոթ կանցնեն բոլորին քո շրջապատում եւ դու այո հպարտության տեղ կունենաս որպես Աստծո օծյալ։ Ուրեմն փնտրեցեք Աստծո երեսը, փնտրեցեք նրա մասին գիտելիքներ, փնտրեցեք նրա ներկայությունները ձեր կյանքի բոլոր իրավիճակներում, որպեսզի ստանաք այս օրհնությունները եւ լինեք լույս խավարի մեջ, ինչի կարիք որ այսօր աշխարհը ունի, ամեն ինչից շատ այդ լույսի կարիք ունի, ոչ թե փողի, ոչ թե փառքի, ոչ թե ռեսուրսների, այլ հենց Աստծո կարիք ունի ամբողջ աշխարհը, որտեղ այդտեղ են կատարվում հրաշքները։ Եվ չորրորդը, շուշուտ ասեմ, որ գնամ, չորրորդը հավատացյալները միավորվում են մի մարմնի մեջ, բոլոր եկեղեցիներից հավաքվելու են, բոլոր եկեղեցիներից, ոչ բոլորը,
Նայեք, ամեն եկեղեցիներում լինելու են լիքը մարդ, որոնք չեն փրկվելու։ Լիքը մարդ այստեղ կան, որոնց սրտի դիրքը եկեղեցիներում են նրանք, ծառայության մեջ են, օր ու գիշեր Աստծուց են խոսում, բայց նրանց սրտի դիրքը ճիշտ չէ։ Ինչ ուզում եք ասեք, Աստված գործեր քննող Աստված չէ, նա սրտեր քննող Աստված է։ Նա բոլորիս մոտիվացիան քննող Աստված է, եւ նա տեսնում է քո սրտի դիրքը։ Եվ հիմա, եւ լիքը եկեղեցիներում մարդիկ, լիքը տարբեր եկեղեցիներում, եւ առաքելական, եւ կաթողիկո, եւ ավետարանչական, եւ ուղղափառ, եւ չգիտեմ բոլոր եկեղեցիները, բոլորից լիքը մարդ չի փրկվելու։ Լիքը մարդ տեսնելու են ու ապշելու են ու ասելու են՝ «Տեր, մենք քեզ ենք ծառայում»։ Նա ասել է՝ «Ես ձեզ չեմ ճանաչում, որտեղ դուք ծառայել եք ձեր վարդապետությանը, դուք ծառայել եք ձեր քարոզիչին, դուք ծառայել եք ձեր քահանապետին, դուք ծառայել եք ձեր, չգիտեմ, կաթողիկոսին, դուք ծառայել եք ձեր փոպին, դուք ծառայել եք ձեր ընկերոջը, դուք ծառայել եք, չգիտեմ, ձեր ընտանիքի անդամին, որը պատահաբար եկեղեցի ունի եւ դուք այնտեղ եք նրա հետ հավատարմություն նրան ցույց տալու համար, բայց դու երբեք չես եղել իմ հետևորդը»։ Եվ դա շոկ է լինելու շատ եկեղեցիների մեջ, բայց Աստված հավաքելու է բոլոր եկեղեցիներից իր հավատարիմներին եւ ձևավորել է մեկ եկեղեցի վարդապետությունից դուրս, եկեղեցու պատերից դուրս, Հիսուս Քրիստոսի ստանդարտների համաձայն, Հիսուսի հասակին համաձայն, Սուրբ Հոգով լցված, Սուրբ Հոգու զորություններով ցույց տվող անոթներ, եւ այս եկեղեցին հավաքվելու է Հիսուսի շուրջը։ Ուրեմն հավատացյալները միավորվելու են մեկ մարմնի մեջ։ Հիմա տեսնենք, շատ եկեղեցիներ այսօր քարոզում են պառակտում։ Մենք ենք ճիշտը, նրանք սխալ են։ Չէ, մենք ենք ճիշտը, նրանք են սխալ։ Չէ, մենք ենք ճիշտը, նրանք են սխալ։ Մենք իրանց գործ տանում ենք, իսկ դուք ծիսակատարություն եք անում։ Չէ, մենք ճիշտ ենք, վարդապետություն առաջինն ենք, իսկ դուք սխալ եք, որտեղ հետո եք եւ այլն եւ այլն։ Սկռիվը գնում է եկեղեցիների միջև։ Հիմա տեսնենք, մենք ստեղ հանդիմանվելու շատ բան ունենք, հատկապես այս խոսքերի մեջ, որ ասվում է Աստվածաշնչում։ 1 Կորինթացիներ, իմիջիայլոց սրտի դիրքի մասին, որ խոսում եմ, մի բան պատմեմ ձեզ, Հայաստան որ եկել էի, իմ ընկերոջ չգիտի որս պատմեմ, իմ ընկերուներից մեկը, որ ասել էր, ես պիտի գնամ Քրիստիկի կողքը լինեմ, ու ինքը պատրաստում էր գար, եկեղեցուց մի ուժ կին ա եղել, որ զանգել է իրան ու ասել է, չլնեմ չիմանամ, դու գնաս իր կողքը կանգնես։ Հարցին ինչի համար, ասել է, որովհետև իրան կարող է սպանեն, դու էլ հետը մեռնես։ Այսպեսի բան, ու ասենք իմ ընկերուհիս ասելա, որ գիտես, եթե իրան պիտի սպանեն, ես պատրաստ եմ իր այդ մեռնեմ։ Ու եկել էր իմ հետ, իմ կողքին կանգնելու համար։ Նայեք, եկեղեցու մեջ են երկուսն էլ, բայց սրտի դիրքերի տարբերությունը, թե ինչպիսի տարբեր վերաբերմունք կարող են ունենալ Աստծո օծյալների կամ Աստծո հավատարիմ մարդկանց։ Լավ, ես ինձ օծյալ չեմ համարում, հավատարիմ մարդ եմ ինձի համարում Աստծո խոսքի մեջ։ Ուրեմն Աստծո հավատարիմների հանեմատ իրանց վերաբերմունքից արդեն երևաց երկու կանանց սրտի դիրքի տարբերությունը։ Սրանք շատ կարևոր է տեսնել, շատ կարևոր է նկատել։ Այն մարդիկ, ովքեր դատապարտում են, վախենում են, փախնում են, նախանձում են, արգելում են, այսպիսի բաներ նրանք Աստծո դիրքի մեջ չեն։ Նրանց սիրտը Աստծուն նվիրված չի, հատկապես եթե դա կատարվում է հավատացյալների նկատմամբ։ Հիմա ասենք 1 Կորինթացիներ 12:12-ի մեջ։ Так, 1 Կորինթացիներ, ուրա, հեսա։ 12:12 խոսքը ասում է. Ինչպես որ մարմինն է մեկ եւ շատ անդամներ ունի, եւ նա մարմնի բոլոր անդամները շատ լինելով մեկ մարմին են, այնպես էլ Քրիստոսը։ Շատ են, բայց մեկ մարմին են, մեկ մարմին են, ու շարունակում է 14 խոսքի մեջ, որովհետև մարմինն էլ է մեկ անդամից չէ կազմված, այլ բազում։ Եթե ոտքն ասի, քանի որ ձեռք չեմ, մարմնից չեմ, միթե դրանով մարմնին չի պատկանի։ Եվ եթե ականջն ասի, քանի որ աչք չեմ, մարմնից չեմ, միթե դրանով մարմնին չի պատկանի։ Եվ շարունակում է 21 խոսքի մեջ, ասում է, Աչքը չի կարող ձեռքին ասել, ինձ պետք չես, կամ էլ գլուխը ոտքերին, ինձ պետք չես։ Ընդհակառակը, ներողություն, ընդհակառակը, մարմնի այն անդամները, որոնք ավելի տկար են թվում, ավելի կարևոր են, այն անդամները, որ կարծում եք ավելի անարգ են, առավել պատիվ ենք տալիս, եւ մեր ամորթույքն ենք ավելի պարկեշտությամբ ենք պահում, իսկ մեր պարկեշտ անդամները դրա կարիքը չունեն, բայց Աստված մարմինը բարեխառնել է ցածրին ավելի պատիվ տալով, որպեսզի մարմնի մեջ բաժանում չլինի։
Իսկ մեր եկեղեցիները այսօր հենց այդ են անում, բաժանում են, ասում բայց նա հենց տենց է մարմինը դրել, որ նրանց մեջ բաժանում չլինի, այլ որպեսզի անդամները միմյանց նկատմամբ նույն հոգատարությունն ունենան, այսինքն ուժեղները տկարներին օգնեն, այ դրա համար է այս կառուցել իր մարմինը, եւ եթե մի անդամ ցավում է, բոլոր անդամներն էլ նրա հետ ցավում են, եւ եթե մի անդամը փառավորվում է, բոլոր անդամներն էլ նրա հետ ուրախանում են։ Ահա այսպես է Քրիստոսի խորհրդավոր մարմինը։ Եվ դրա համար այն մարդիկ, ովքեր եկեղեցիել պառակտում են քարոզում, նրանք խավարին են ծառայում, նրանք չեն ծառայում Աստծո իմաստությանը եւ չեն ուզում միավորվեն Աստծո մեկ մարմնի մեջ։ Որովհետև իրանց մեջ խոսում է փառասիրությունը, իմս շատ լինի, ես բարձր լինեմ, ես եմ ճիշտը, ես, եւ այնտեղ որտեղ կա ես, կա մենք, չկա Աստված։ Այնտեղ որտեղ դու ես, ուրեմն քո սրտի գահին նստած ես դու, կամ մենք, կամ այդ վարդապետությունը, կամ այդ անձը, այլ ոչ թե Աստված։ Եվ սա արդեն մեղք է։ Փառասիրությունը առաջին մեղքն է, որը գործեց սատանան, եւ այն զզվելի է Աստծո առաջ։ Եւ այն մարդիկ, ովքեր պառակտում են եկեղեցիները, իրանք հենց փառասիրության հստակ օրինակներ են ձեր աչքի առաջ։ Եփեսացիներ 4:14-ից 16-ի մեջ էլ կարդում ենք։ Եփեսացիներ 4:14-ից Որպեսզի այլևս չլինենք երեխաներ, որոնք քշվում ու տատանվում են ամեն վարդապետության քամուց եւ մարդկանց խաբեբայությամբ, որոնք քարոզում են, որ Աստծո պարգևներ չկան, այսի եկեղեցիների մասին է խոսքը։ Նայեք, վարդապետությունները հեթանոսների մեջ չեն քարոզվում, անհավատների մեջ, քարոզվում են եկեղեցիների մեջ։ Այստեղ խոսքը եկեղեցիների մասին է։ Ասում է, որ այս ամեն տեսակ վարդապետություն, ամեն տեսակ հավատքից, ուրեմն ճշմարտություն շեղվածություններ, ինչպես օրինակ Եհովայի վկաներն են, կամ մորմոններն են, կամ ասենք խաբեբայություններ, որոնք ասում են մենք են ճիշտ, նրանք սխալ են։ Այս սրանք բոլորը խավարի գործերն են։ Ու ասում եմ Որպեսզի այլևս չլինենք երեխաներ, որոնք քշվում ու տատանվում են ամեն վարդապետության քամուց եւ մարդկանց խաբեբայությամբ, որոնք խորամանկությամբ մոլորեցնում են, այլ սիրո մեջ ճշմարիտ լինելով ամեն բանով աճենք դեպի նա, որ գլուխն է, դեպի Քրիստոսը։ Այսինքն Հիսուսի շուրջը պիտի մենք համախմբվենք եւ նրա խոսքի ճշմարտության վրա ամեն ինչ հիմնենք։ Նաեւ մեր հավատքը, որից ամբողջ մարմինը միասնական ու ներդաշնակ է։ Եվ եթե որևիցե մեկի վարդապետություն սա չի դավանում, միասնականություն, ասում է, չէ, մենք ենք ճիշտը, սա սխալ են, ուրեմն նա այս նպատակին չի ծառայում, որտեղ ասում է, նայի գլուխը դեպի Քրիստոսը, որից ամբողջ մարմինը միասնական եւ ներդաշնակ է, բոլոր հոդերի օգնությամբ, յուրաքանչյուր անդամի ներգործության չափով աճում է ուշադիր է ինքն իրեն սիրո մեջ հաստատելու համար, այսինքն եկեղեցին ինքն իրեն սիրո մեջ հաստատելու համար։ Այն ինչ որ ես եմ անում այսօր, եկեղեցու անդամը անդամին օգնում է ինքն իրեն սիրո մեջ հաստատվելու համար։ Ես ձեզ Քրիստոսի սիրո մեջ եմ հաստատում։ Այսինքն ես չեմ փնտրում իմ սեփական եկեղեցին հիմնել, ես չեմ փնտրում իմ սեփական շահը, ես չեմ ուզում ապացուցեմ, որ ես ճիշտ եմ, ինչու մեկը սխալ է, ես ուզում եմ ասեմ, որ մենք բոլորս ովքեր որ միասնականություն են քարոզում, նրանք միմյանց սիրո մեջ են հաստատում Քրիստոսի մարմնի մեջ, որի գլուխը միայն Քրիստոսն է։ Եվ այսպիսին պիտի լինի այդ վերջին օրերի եկեղեցին, բոլոր եկեղեցիներից միայն սրտի դիրքով ընտրված ոսկե անոթներ, որոնք Աստծո առաջ արդար են եւ Քրիստոսին են հավատարիմ, այլ ոչ թե ուսմունքների։ Ինքն իրեն հաստատելու մեջ։ Եսայի 61-ից 15-ի մեջ էլ կարդում ենք, ժամը նայեմ, ժողովուրդ ջան, շուտ անեմ, Եսայի մարգարեության 61-5-ը վեր կաց լուսավորվիչ, որովհետև եկել է քո լույսը, եւ Տիրոջ փառքը ծագեց քեզ վրա։ Ահա խավարը կծածկի երկիրը եւ մառախուղը ժողովուրդներին, բայց Տերը ահա ծագում է քեզ վրա եւ նրա փառքը կերևա քեզ վրա։ Ազգերը կգան դեպի քո լույսը եւ թագավորները դեպի քո ծագող պայծառությունը։ Բարձրացրու աչքերդ, նևնայիր քո շուրջը։ Բոլոր հավաքված գալիս են դեպի քեզ։ Քո որդիները գալիս են հեռվից եւ քո դուստրերը գրկած մանուկներ, քո դուստրերին գրկած մանուկների պես։ Դու պիտի տեսնես եւ լուսափայր դառնաս եւ սիրտդ պիտի բաբախի ու լայնանա, որովհետեւ քեզ պիտի դառնա ծովի առատությունը, քեզ պիտի գա ազգերի հարստությունը։ Եվ սա ինձ այդ եկեղեցու մասին է խոսքը։ Դուք պատկերացրեք այսպիսի մի բան։ Ինչ է այստեղ ասում, խավարը պիտի ծածկի ամբողջ աշխարհը։
Եվ ժողովուրդներին բայց ահա Տերը ծագում է քեզ վրա։ Սա է անհավատների, հեթանոսների, այլ հավատքների տարբերությունը եւ Քրիստոսի եկեղեցու տարբերությունը։ Նաեւ քրիստոնյա անհավատների տարբերությունը, որտեղ նրանք էլ Քրիստոսին հավատարիմ չեն, այլ ինչ որ անձանց կամ ինչ որ եկեղեցիների։ Խոսքը իսկական Քրիստոսի եկեղեցու մասին է։ Եվ սա է տարբերությունը նրանց միջև։ Խավարը պիտի ծածկի ասма ժողովուրդներին։ Եվ այս ժողովուրդները պիտի խոսան ինչ է լինում խավարը, ոնց է աշխարհը ավելի վատը դառնում, այս ինչ է կատարվում, աշխարհը կործանվում է, սրանք խավարի մարդիկ են, որոնք խոսում են, թե ինչ է անում սատանան, սակայն ինչ է անում Աստված եկեղեցու հետ։ Սա է լինելու, որ այդ խավարի մեջ լույսը պիտի ծագի եւ ասում է վեր կաց լուսավորվիր, որովհետեւ դու լույսն ես այդ խավարի մեջ։ Եվ ասում է քո վրա ծագում է Աստծո լույսը եւ քեզ պիտի գան աշխարհի ժողովուրդները եւ աշխարհի հարստությունը։ Իսկ ինչպես դա պիտի լինի։ Պատկերացրեք այդ վերջին օրերին, երբ որ լինեն հիվանդություններ, երբ որ լինեն տառապանքներ, հոգեկան տառապանքներ, ինքնասպանության մտքեր, ստրեսներ, այս ամենի մեջ լույսը գա ու ասի՝ ես քեզ տալիս եմ բժշկություն, ես քեզ տալիս եմ Աստծո խոսք, ես քեզ տալիս եմ հանգստություն, ես քեզ տալիս եմ խոսքի ազատություն։ Դուք պատկերացնում եք հերթերը այդ տեսակ մարդկանց մոտ։ Դուք պատկերացնում եք աշխարհի որ ծայրերից են գալու իրանց բուժումը ստանալու համար, իրանց հոգու փրկությունը ստանալու համար, իրանց հոգեկան խաղաղությունը վերադարձնելու համար։ Դու պատկերացնում եք քանի հարուստ, քանի փառքի արժանացած մարդ է գալու այդ հերթի մեջ կանգնի, որովհետև իրանք էլ են տառապում, իրանք էլ են ստրեսների մեջով անցնում, իրանք էլ ունեն փող բաց, չունեն առողջություն, չունեն երջանկություն, չունեն հոգեկան խաղաղություն։ Եվ այդ հարստությունը սաղ գալու է Աստծո եկեղեցուն։ Եվ այդ հարստությունը օրհնության տեսքով առատորեն գալու է այն լույսի որդիների վրա, որոնք այդ լույսը ցույց են տալու ամբողջ աշխարհում։ Ուրեմն աշխարհը գգա քո մոտ եկեղեցի, Աստծո որդիներ, լույսի որդիներ իր հրաշքի հետևից, իր հրաշքը ձեզանից ստանալու համար, բայց այս ամենը լինելու է միայն Աստծո որդիների համար, դրա համար նաև լինելու է մեծ, ուրեմն վերածնունդ, մարդիկ հավատքի են գալու, որովհետև առաջինը Եվ դրա համար լինելու է մեծ վերածնունդ։ Երբ որ ես ասում եմ, եկեք ես դասին մասնակցեք, ես այն անվճար եմ ձեզ տալիս, բայց եթե կուզենաք ինձ օրհնեք, ես պատահական չեմ ասում, որտեղ Աստծո հավատարիմ մարդկանց օրհնողներին օրհնվում են, նրանք օրհնվում են, եւ սա ճանապարհ է օրհնությունը իրար փոխանցելու, օրհնությունը ստանալու ու վերցնելու համար։ Եվ ես ելի շնորհակալ եմ նորից մեկ անգամ եւս այն բոլոր մարդկանց, ովքեր ինձ իսկապես օրհնել են։ Հիմա, երբ որ ասում եմ ժամանակը մի րոպե, ուրեմն եթե քեզ հալածում են որպես քրիստոնյա, եթե քեզ վիրավորում են, դու ժպտա, գալու են այն ժամանակները, որ այս մարդիկ քո դուրն են գալու, ծնկաչոք, աղաչելու համար, որ դու աղոթես, որ իրանք փրկվեն, որ իրանք բուժվեն, որ իրանք խաղաղություն ստանան, որ իրանք ինչ-որ խնդիրից կամ պրոբլեմից դուրս գան, որ Աստծո օրհնությամբ իրանց վրա նույնպես այդ լույսը ծագի։ Հիշի սա, նրանք քո դուրն են գալու։ Ուրեմն դու Աստծո զավակ, որ լսում ես ինձ, հաստատվիր Աստծո խոսքի մեջ, փնտրի նրա երեսը, նրա գիտելիքները, որպեսզի երբ որ գան այդ վերջին ժամանակները, դու լինես այդ լույս տվողները, ոչ թե լույս փնտրողը, այլ լույս տվողը։ Ես կարծում եմ, որ մեծ բժշկություններ են լինելու։ Մաղաքիա 4:1-ից 3-ի մեջ ասում է, մի րոպե այլ կարդամ։ Ուրա, չեմ բացել, մի րոպե սպասեք։ Մաղաքիա 4:1-ից 3-ի մեջ 9:18 4:1-3 ասում է, որովհետև ահա գալիս է այն օրը, վառվող ինչպես հնոց, երբ բոլոր գոռոզներն ու չարագործները հարդ են լինելու եւ նրանց այդ եկող օրը պիտի այրի, ասում է զորքերի Տերը։ Արմատ եւ ոստ չի թողնելու, բայց ձեզ համար, ով իմ անունից վախենում եք, արդարության արեգակը պիտի ծագի եւ նրա թևերին բժշկություն։ Այսինքն մեծ բժշկություն է լինելու այդ մարդկանց վրա։ Եվ ասում է, երբ դուք դուրս պիտի գաք եւ ոստոտեք գոմի պարարտ հորթերի պես, եւ պիտի տրորեք ամբարիշներին, որովհետեւ նրանք ձեր ոտքերի ներփաների տակ մոխիր պիտի դառնան այդ օրը։ Եվ ես դա կանեմ, ասում է զորքերի Տերը։ Ուրեմն այք այստեղ բժշկության մասին է խոսքում։ Վերջին ժամանակներին գերբնական բժշկություն է լինելու եկեղեցիներում, գերբնական հրաշքներ, ոտու ձեռ են աճելու, աչք կետրվելու, ի ծնե կույրին, լսողություն ի ծնե խուլին, եւ
այս մարդիկ, ովքեր տարիներշանակ անդամալույց են, կանգնելու են ու թռվռան ուրախությունից։ Ահա այսպիսի մեծ բժշկություններ են լինելու վերջին ժամանակներում։ Եսայի 30:25-ի մեջ էլ է նույն բանը ասում։ Մի րոպե Եսային էլ բացեմ, 30:25-ի մեջ։ Մեծ կորստի օրը, դրանք վերջին օրերն են, երբ աշտարակները տապալվեն, ամեն բարձր լեռան եւ ամեն բարձրադիր բլրի վրա վտակների ջրերի հոսանքներ են լինելու։ Այսինքն ձեզ բան չի ասում, երկրաշարժներից մեծ, ասում է, աշտարակներ տապալվեն, մեծ շենքերը որ տապալվեն, ասում է, ջրերը վրևով պետք է գնան։ Այս նույն բաները շատ տեղեր եղել է, երբ որ ծովերը դուրս են եկել, քանդվել են շենքերը ու ջրերը լցվել են ուրեմն այս բաների վրա։ Ասում է, մեծ կոտրածի օրը, երբ աշտարակները տապալվեն, ամեն բարձր լեռան եւ ամեն բարձրադիր բլրի վրա վտակները ջրերի հոսանքներ են լինելու։ Լուսնի լույսն արեգակի լույսի պես է լինելու եւ արեգակի լույսը 7 նապատիկ ավելի։ Ուրեմն արեգակը դա Հիսուսն է եւ լուսինը դա եկեղեցին է, որովհետեւ արտացոլումը արեգակի լույսը, ինքը իր լույսը չունի, բայց արտացոլումը արեգակի լույսը, այսինքն եկեղեցին ներկայացնում է Քրիստոսին, իր լույսը։ 7 օրվա լույսի չափ, այդ օրը երբ Տերը կկապի ժողովրդի վերքը եւ կբուժի նրա կրած հարվածի խոցը։ Այսինքն տեսեք, էլի բժշկության մասին է խոսքը։ Այն մարդիկ, ովքեր այսօր կռվում են հոգեոր պատերազմում եւ նրանց հիվանդություններով հարվածում են դևերը, այս ամենը բժշկվելու է Աստծո լույսի միջոցով։ Ուրեմն, իր ժողովուրդը դարձի պիտի գա, պիտի ապաշխարի, պիտի ազատագրվի այդ մորեխներից եւ պիտի բժշկվի։ Սա է Աստծո ծրագիրը մեզ հետ։ Իսկ թե ինչ ծրագիր ունի սատանան, որտեղ նա էլ հանգիստ նստած չի, նա էլ իր թագավորությունը կազմել է, նա էլ ծրագրեր ու նպատակներ ունի, ինչ է ինքը անում, ու մենք դա էլի ուսումնասիրելու ենք Աստվածաշնչից, թե նա ինչ ծրագրերով առաջնորդվում, եւ դու ինչ ընտրության առաջ ես կանգնած իմանալով նրա ծրագրերի մասին։ Այսքանը փառք Հիսուսին այս եթերի համար, փառք այն ուրեմն երկնային զորություններին, որ իրականացրեցին այս ամեն ինչը եւ փառք Աստծուն, որ կարողացավ ինքը իր օծալների միջոցով եւ ձեր միջոցով կազմակերպել այս ամեն ինչը։ Շնորհակալություն ձեզ բոլորիդ աջակցության համար, իդեպ, որ գալիս եք, լսում եք, մասնակցում եք, կոմենտներ եք գնում, սա ոգևորիչ է։ Շնորհակալություն ձեզ բոլորիդ։ Ուրեմն կտեսնվենք նորից Կիրակի օրը։ Այս անգամ արդեն խոսենք սատանայի ծրագրերի մասին, որպեսզի իմանաք ու ծիծաղեք, ինչքան զզվելի, ինչքան ճղճի մենա եւ ինչ է փորձում անել եւ ինչպես է փորձում կրկնօրինակել Աստծուն, շատ հետաքրքիր է լինելու։ Ուրեմն կհանդիպենք Կիրակի, շնորհակալություն, որ այստեղ եք, Աստված օրհնի ձեզ եւ ձեր սերունդները։ Պակա, ես գնացի։ Հաջողություն ձեզ։